Բարի երեկո, եթերում լուրերի թողարկման ժամն է, տաղավարում Նելի Միրզախանյանն է։ Նախ սկսենք սահմանից ստացված մեկ ցավալի լուրով։ Մարտի 12-ին ժամը 6:50-ի սահմաներում Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքում դեռևս չպարզված հանգամանքներում մահացու հրազենային վիրավորում է ստացել 2000 թվականին ծնված ժամկետային զինծառայող Կարեն Արտակի Կարապետյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում մահացած զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Այս մասին տեղեկանում ենք Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական կայքից։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշված 3 սկզբունքների և 6 տարերի պարզաբանումը։ Հայաստանի վարչապետը այս մասին ասել է Ստեփանակերտում Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստի ընթացքում ունեցած ելույթում։ Կարևորագույն հարցը, որին անհրաժեշտ է պատասխանել, հետևյալն է. իսկ Հայաստանի կառավարությունում ընդունում են արդյոք ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշվող 3 սկզբունքները և 6 տարերը որպես բանակցային գործընթացի հիմք։ Սա իսկապես կարևորագույն հարց է, բայց այս հարցին ի պատասխան մենք կարիք ունենք կարևոր պարզաբանումների։ Իսկ ինչ կարող են նշանակել այդ սկզբունքները գործնականում և ումն են դրանք մեկնաբանելու իրավունքը։ Սա կարևոր է, որովհետև այն, ինչպես այդ սկզբունքները մեկնաբանում է Ադրբեջանը, մեզ համար անընդունելի է։ Մենք իհարկե կարող ենք հանդես գալ այդ սկզբունքների սեփակա մեկնաբանությամբ, բայց դա անիմաստ է, որովհետև մեր նպատակը ոչ թե լեզվակռիվն է, այլ արդյունավետ բանակ գործընթացը և հետևաբար բանակցային գործընթացի հիմք պետք է դառնան տարանթերցումների տեղի չտվող արձանագրումները։ Բայց համանախագահների կողմից առաջարկված սկզբունքները, տարերը, ինչպես արդեն նշեցի, վերջին 10 տարիներին ամենատարբեր և ամենատարածական մեկնաբանությունների տեղի են տվել, և հետևաբար առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի, այսպես ասած, հիմնական հասկացությունների, 3 սկզբունքների, 6 տարերի պարզաբանումները, և մենք պատրաստ ենք այսպիսի խոսակցության, ասել է Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց աչակողմյան ռեկային տեղաբաշխմամբ տրանսպորտային միջոցների ներմուծումն արգելելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու նախագծին։ Դրանով նախատեսվում է, որ մաքսային տարածքներում տեղակայված աջ ռեկով մեքենաները Հայաստան կարող է ներմուծվել մինչև այս տարվա մայիսի 1-ը։ Նախագիծը դրական եզրակացություն ստացավ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և մարտի 13-ին դրական եզրակացությամբ կքննարկվի Լիա Գումար նիստում։ Պետական կառավարման շահագրգիռ անդամների և ՂԵԿ աջ նախաձեռնության անդամների հետ շարունակական քննարկումների արդյունքում մշակվել և կառավարության հավանությանը արժանացել աչակողմյան ռեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների ներմուծումն արգելելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Դրա ընդունումը պայմանավորված է աչակողմյան ռեկային համակարգ ունեցող տրանսպորտային միջոցների Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծումը արգելող օրենքի ընդունումից հետո ձեռք բերված և Հայաստանի մաքսային տարածքում գտնվող բազմաթիվ աչակողմյան ռեկային համակարգ ունեցող տրանսպորտային միջոցների հետագա կարգավիճակը որոշելու անհրաժեշտությամբ։ Օրենքի ընդունման դեպքում հնարավորություն կընձեռվի մաքսային տարածքներում տեղակայված աջ ռեկային տեղաբաշխմամբ տրանսպորտային միջոցները, ինչպես նաև այն մեքենաները, որոնց ձեռքբերման համար վճարումները կատարվել են մինչև 2018 թվականի դեկտեմբերի 30-ը, Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծել մինչև սույն թվականի մայիսի 1-ը, ներկայացրել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը։ Անցնենք մարզային օրենքներին։ Գորիսի պետական համալսարանում տիրող իրավիճակի մասին հրապարակումներ մամուլում վերջին 1 տարվա ընթացքում շատ են եղել։ Ռեկտորի հրաժարականի պահանջից մինչև նախկին դեկանի հայց ոտնահարված իրավունքների մասին։ Մհեր Քումունցի 8 ամիս տևած դատական գործի մանրամասները տեսանյութում։ Մարտի 1-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության առաջին Ատյանի դատարանի Սիսյանի նստավայրում դրմբաց դատական իստում կայացվեց վճիր հոգուտ հայցվոր Մհեր Քումունցի։ Քաղաքացիական հայցը ընդդեմ Գորիսի պետական համալսարանի ռեկտոր Արտուշ Ղուկասյանի էր։ 8 ամիս ձգվող դատական գործը հայցվորի խոսքով դատարանը լիարժեք է բավարարել։ 5 պահանջ է եղել, 2 հրամանների վերացում, դեկանի պաշտոնի նախկին պաշտոնի վերականգնում, ապա պարապուրդի ամբողջ շրջանի համար բռնականձում և արձակուրդայինը, այո, բոլորը բավարարվել են։ Վճիրը ուժի մեջ կմտնի 1 ամիս անց, նախկին դեկանը այն սպասված հաղթանակ է համարում և վերագրում ամբողջ համալսարանին։ Այս ընթացքում Մհեր Քումունցի խոսքով արդեն հասցրել է հանդիպել ռեկտորի հետ, քննարկել աշխատանքի վերադառնալու որոշակի հարցեր։ Պետք է հանդիպեի ես, դա մարդկային
մոտեցումներ, իմ սկզբունքներ։ Ռեկտորն ասաց, որ մեր ժամանակ ունենք մինչև ապրիլի 1-ը, մի անգամ էլ կհանդիպեմ կազմակերպելու իմ աշխատանք գնալու հարցը։ Իսկ ումից թե ռեկտորը կդիմի վերաքննիչ դատարան, դա չեմ կարող ասել, համենայն դեպս ինչ էլ որ լինի, ինչ էլ որ փորձեն իմ աշխատանքի վերականգնելու շուրջ ձեռնարկեն, ես ամեն ինչի պատրաստ եմ, շատ վճռական եմ։ Կուտակված աշխատավարձի 8 ամսվա պարտքը, որի մեջ մտնում է նաև արձակուրդայինը, 1 միլիոն դրամից անցնում է։ Ամբողջը ըստ օրենքի պետք է գանձվի համալսարանի բյուջեից։ Նույն ռեկտորի հետ ինչպես է պատրաստվում վերականգնումից հետո շարունակել աշխատել, հարցին մեր Քումունցը պատասխանեց։ Պետք է ռեկտորը մտածի, թե ինչպես է ինձ հետ աշխատելու։ Վերադառնալ եմ մի աշխատավայր, որտեղ աշխատում եմ 20 տարուց ավել։ Իսկ նա աշխատում է 3 տարի, չէ՞ փաստացի։ Իսկ նրա շուրջ, այսպես ասած, հավաքված փոքր խումբը, դա իրենք պետք է մտածեն, իսկ այսպես մասնագետը ինչ դուք խնդիր չունեք։ Ես ոչ որևէ խնդիր չեմ տեսնում։ Հիշեցնենք, որ համալսարանի հումանիտար և հասարակագիտական մասնագիտությունների ֆակուլտետի նախկին դեկան Մհեր Քումունցը պահանջում էր ռեկտորի հրաժարականը, ինչից հետո կարգապահական տույժեր կիրառելով նրա նկատմամբ Արտուշ Ղուկասյանը լուծել էր վերջինիս աշխատանքային պայմանագիրը։ Արդյոք մինչև ապրիլի 1-ը Արտուշ Ղուկասյանը պատրաստվում է բողոքարկել վճիռը վերաքնիչ քաղաքացիական դատարանում։ Փորձեցինք հեռախոսազանգի միջոցով լսել նաև նրա կարծիքը։ Վերջինս մեզ հետ ունեցած հեռախոսազրույցում ընդամենը շատ կարճ նշեց. Ոչ մի բան չեմ կարող ասել, դեռ վճիռը ուժի մեջ չէ և անջատեց հեռախոսը։ Արվեստը սեր է, իսկ սերն արևային գույներով պետք է նկարել։ Այս մղումով է շուրջ 40 տարի գեղանկարիչ Ռուբեն Կոստանդյանը կտավներ վրցնել, տասնյակ ցուցահանդեսներ ունեցել Հայաստանում և նրա սահմաններից դուրս։ Նկարելու արվեստի որոշ նրբությունների մասին գեղանկարիչը բոլորին հայտնի ու բակը պատմել է մեր նկարահանող խմբին։ Սիրում եմ դիմանկարներ անել, դիմանկարի մեջ շատ հետաքրքիր դիալոգ կա, նկարչի և ասենք բնորդի կամ բնորդուհու, յուրաքանչյուր նկարչի հետ միշտ զուգահեռ իր մանկությունն է գնում։ Մանկության հետ կատարված գեղեցիկ օրերը, ինչքան էլ դու ուզես հեռանալ մանկությունից, միևնույն է, դա ռեալն է, դա ճիշտն է։ Որովհետև յուրաքանչյուր մարդ, երբ վերադառնում է իր մանկությունը, այդ ժամանակ ամեն ինչ մաքրվում է։ Տվյալ ստեղծագործությունը ավելի անկեղծ ելնում, ավելի մաքուր ելնում, ինչպես մանկությունը։ Հանապես նկարչի և ասենք հանդիպումը կտավի հետ, դա ես կարող եմ նմանացնել ինչ-որ ճակատամարտ չասեմ, ասեմ հանդիպում, որտեղ պետք է մեկը հաղթի։ Ասենք երբ դու հաղթում ես նրան, ուրեմն նկարը ստացվել է, իսկ երբ պարտություն ես կրում, ուրեմն ինչ-որ մեջդ վախ կա։ Քանի անգամ է սպարտվել։ Սաղ կյանք սպարտվում եմ էլի։ Մարդ միշտ լավ օրերն է հիշում, տրամադրությունը բարձրանում է, երբ արև ելնում, դրա համար էլ ոնց կարելի է չնկարել արևը։ Քիչ եմ անդրադարձել, ասենք, տխուր էպիզոդներին, որը առանց այն էլ շատ դժվար է մեր այս ամեն ինչն էլ, մեր կյանքը իր բարդություններով հանդերձ։ Ինչ է արվեստը, արվեստը դա սերա, իսկ սերը պետք է արևոտ ներկայացնել։ Բավականին շատ լավ սելուդ է գալիս, երիտասարդներ, որոնք իրոք զարմացնում են,
իրենց ռիսկով, իրենց մոտեցմամբ, իրենց անկեղծությամբ։ Եվ դա ուղղակի գովելի է, այսինքն մենք մենակ չենք, հաջորդող կա։ Միջազգային լրահոսից ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին հայտարարել է, որ մտադիր չէ նախագահ Դոնալդ Թրամփի իմպիչմենտի գործընթաց սկսել։ Դեմոկրատ կոնգրեսականների առաջնորդի խոսքով դա կարող է տեղի ունենալ միայն այն դեպքում, եթե նախագահի դեմ ի հայտ գան նոր ճնշող ապացույցներ, հակառակ դեպքում Թրամփի ընդդիմախոսի կարծիքով հասարակությունը կպարակտվի։ Նախագահի իմպիչմենտի հարցը բարձրացրել են մի խումբ դեմոկրատ պատգամավորներ, որոնց կարծիքով Թրամփի գործողությունները, օրինակ ամերիկյան ընտրություններին, Ռուսաստանի հնարավոր միջամտության հետաքննության վրա ազդելու փորձերը կարող են պաշտոնանկության հիմք հանդիսանալ։ Միջազգային այլ ուրեր տեսաշարով։ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետությունը մտադիր է կատարել միջուկաձերծման ուղված իր պարտավորությունները և պատրաստակամություն է հայտնել շարունակելու բանակցությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Ճապոնիայի կառավարությունը մտադիր է ամենակարճ ժամկետում հասնել երեխաների ֆիզիկական պատիժներն արգելելու վերաբերյալ օրենքի ընդունմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն ասել է, որ Վաշինգտոնը այս շաբաթ կվերադարձնի Կարակասում մնացած բոլոր դիվանագետներին։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Թերեզա Մեյը և Եվրահանձնաժողովի ղեկավար Ժան-Կլոդ Յունկերը համաձայնեցրել են փոփոխությունները Եվրամիությունից երկրի դուրս գալու համաձայնագրում։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին մեղադրել է Վենեսուելայի էլեկտրացանցերի վրա հարձակում կատարելու մեջ։ Մարզաշխարհի նորություններ. Ազատ ոչի ըմբշամարտի Հայաստանի երիտասարդական հավաքականը փայլուն է հանդես եկել աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Իգոր Պերվաչուկի հուշամրցաշարում։ Ուկրաինայի Լվով քաղաքում անցկացված մրցաշարի հաղթող են դարձել Հարություն Հարությունյանը, Մեժլում Մեժլումյանը, Արման Անդրեասյանը, Հրայր Ալիխանյանը և Մհեր Մարկոսյանը։ Լվովում հայամբիշները հանդես են եկել Ավետիք Վարդանյանի գլխավորությամբ։ Մարզաշխարհի այլ նորություններ տեսաշարով։ Բասկետբոլի ազգային ասոցիացիայի կանոնավոր առաջնությունում Հյուստոն Ռոկետսը սեփական հարկի տակ 118-106 հաշվով առավելության է հասել Շարլոտ Հորնետսի նկատմամբ։ Մարմնամարզության Հայաստանի առաջնության բազմամարտի չեմպիոնը Արթուր Դավթյանն է։ Գեղասահքի աշխարհի առաջնությունում Հայաստանը կներկայացնեն Սլավիկ Հայրապետյանն ու Անաստասիա Գալուստյանը։ Առաջիկա օրերի եղանակի կանխատեսումների մասին. Մարտի 13-ին, 14-ի գիշերը, 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարտի 14-ի երեկոյան ժամերին, 15-ին, 17-ին սպասվում են տեղումներ։ Քամին հարավարևմտյան կլինի 3-ից 8 մետր վարկյան արագություն կունենա։ Օդի ջերմաստիճանը 13-ից 15-ը, գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրերի ժամներ, տաղավարում Նելի Միրզախանյանը, հաջողություն։